Շնորհակալություն, հարգելի գործընկերներ, սիրելի երևանցիներ, ես կուզենամ այս ամբյոնից շնորհավորել ձեզ նաև համայն հայության մայրաքաղաքի տոնի կապակցության։ Չեմ կարող չբարձրաձայնել ու չասել, որ չնայած այն հանգամանքին, որ գործողի իշխանությունը երկիրը հարցրել այն վիճակին, որ արտերկրում ճիշտ չեն կարողանում ընկալել նմանատիպ տոնը, բայց ես գնահատում եմ, որ քաղաքի տոնը ձեր մոտ ստացվել է։ Եվ ես նաև, որ ասում են չեն տեսնում լավը, ասեմ, այդ համերգային ծրագիր և մնացածը ձեր մոտ ստացվել է ու լավը ստացվել։ Կան թերություններ, որ օրինակ չեք գիտակցել, որ մարդիկ տրանսպորտով տեղ պետք է գնան, որ մի քիչ խորանանք ծախսային հատվածն էլ կրնի, բայց դա մի կողմ եմ դնում, այդ կապված քաղաքային տոնի հետ մի անգամ էլ եմ շնորհավորում բոլորին։ Հիմա անցնեմ հաջորդ հարցին։ Քանի որ օրակարգային հարցի վերաբերյալ որպես ավականու անդամ ձայնի իրավունք չունեի, ես ասեմ, պարոն Ավինյան, որ կապված հաստիկների հետ խնդրին պետք է որ դուք տեղյակ լինեք, եթե տեղյակ չեք եղել, դա աշխատակազմի թերությունն է, որ տարաձայնությունը կայացել է նրանում, որ այդ հարցը պիտի լինի զեկուցվող, ոչ թե չզեկուցվող։ Ինչի համար զեկուցվող, կարող եմ 10 րոպե ելույթ ունենալ և բացատրել, բայց հիմա դրան չեմ անդրադառնա, և այնպես որ հանձնաժողովականները և բոլորը միասին գտնում էին, որ պիտի լիներ օրինակի համար այդ հարցը քննարկվող ու քաղաքացիներն է տեղյակ լինեին։ Հիմա ասնեմ հարցին, պարոն Ավինյան, իմ գրագիտությունը բավարարում է, որ ես ցանկացած հարցի ժամանակ մեկը մյուսին կապելով խոսեմ նրանից, ինչից որ ես ճիշտ եմ համարում, ու հիմա այդ տարբերակով կգնամ ես մեր պատվավոր քաղաքացիների հետ կապված խնդրին, էլի։ Ես շատ եմ ցանկանում, որ մեր պատվավոր քաղաքացիներն, ովքեր արժանի են ու պիտի լինեն պատվավոր քաղաքացի, չլինեն թոշակառու պատվավոր քաղաքացի, այլ լինեն մտահոգ նաև Երևանի քաղաքացի։ Այն որ իրանք օրինակի համար անվճար կարող են տրանսպորտից օգտվել, իրանք պետք է գիտակցեն, որ գան հասկանան, որ կողքի վճարովի, ով որ պետք է հունվարի 1-ից 300 դրամ վճարի մոտավորապես, ոնց է այդ գինը գոյանում։ Իրանք պետք է օրինակի համար գան մասնակցեն, որ քաղաքապետարանը բերում է ավտոբուսների մեջ, դնում է կամերա, այդ կամերան չի աշխատում, որ կեղծ տվերի դեմ է պայքարում։ Ես շատ կուզենամ, որ մեր մտահոգ քաղաքացիները, որ կան, պատվավոր քաղաքացիները քաղաքի կառավարման իրանք մասնակցեն որպես այդպիսին, իրենց հեղինակավոր խոսքը ասեն։ Ես չեմ ցանկանա, որ Կամո Արեանը մեր պատվավոր քաղաքացին է, մեր քաղաքի, ստիպված ինքը չկարողանա շատ-շատ խնդիրներից արտահայտվել ու խոսել, այլ լինեն պատվավոր քաղաքացիներ ու կոչեմ անում օրինակի համար մեր Թոքմանչյանին, Թումանյանին, Խանդիկյանին, գան մասնակցեն։ Գան մասնակցեն, որովհետև ինչի համար եմ ասում, իր մտահոգ պետք է լինեն այս մարդիկ ամբողջությամբ, որ այսօր Երևան ավտոբուսը ու տրանսպորտային այս ամբողջ խնդիրը միջև ականջների ծերը կոռուպցիայի մեջ թաթախված է։ Իրանք գան հասկանան, որ օրինակ Ժոնգտոնգ ավտոբուսը, երբ որ բոյով քաղաքապետը առնում էր ու թանկ գնով առնում էր, դրանից հետո գալիս է տեխնիկական պարամետրերը չեր համապատասխանում, երկու հատ նստարան չկար ու լիքը խնդիրներ կար, ոնց եղավ, որ ընդունեց օրինակի համար քաղաքապետարանը։ Ես օրինակ գար հարցներ Լևոն Հովանեսյանին, որ դու եղել ես քաղաքապետ, ինչով ես զբաղվել, թե դու կուսակիցներ զեն չէիր անում, որ այդ մարդը օրինակի համար այդ ավտոբուսը բերել չի համապատասխանել։ Հլի ես մարդը, ես մարդիկ, որ եկել են քաղաքի իշխանության օրինակի համար, իրանք գնացը կռվով, դավով, թե չգիտեմ ինչով 30 ավտոբուս են բերել, որ էդ էլ ուրիշ հարց է որպես այդպիսին։ Գան հասկանան, որ օրինակ քաղաքում խոսում են, որ այդ Ժոնգտոնգերը սպասարկումա Հրաց Սարգսյանի հետ կապվող ընկերության հետ, էդի ոնց է լինում օրինակի համար։ Մեր պատվավոր ապագա և նաև նախկինում պատվավոր քաղաքացիներ, ես ձեզ խնդրում եմ, պահանջում եմ, որ դուք չլինեք մենակ պատվավոր և վայելեք այդ կոչումը, այլ լինեք մտահոգ Երևանի քաղաքացի դուք։ Իմ համար ցավ է, որ օրինակի համար այսօր ես գնացել եմ Երևան ավտոբուս ստուգումների, պարզվում է Ժոնգտոնգ ավտոբուսը վին կոդով զակաս է տալիս օրինակի համար, ժողովրդական խոսքով ասած կալորկա կարող է հետևի օրինակի համար կռիլյո, դրա մեղավորնով է։ Իսկ երբ որ պատվավոր քաղաքացին կգա, ավականուն էլ կբռնի ցանկացած, ասի արի իրար հետ գնանք, այս հարցերով զբաղվենք, կսկսի հրամայել ավականուն, այդ ժամանակ իմ համար պատվավոր քաղաքացին 5 աստիճան ավելի բարձր կլինի։ Ես շատ եմ ցանկանում, որ այդ միջոցառումը, որը որ լինի, հրավիրված լինենք մենք, զրուցենք, նաև իմ առաջարկությունները ներկայացնեմ պատվավոր քաղաքացիներին մեր։ Իմ առաջարկությունը նաև հետևյալն է, այդ թերացումների շարքից նաև, Տիկին Աբգարյանին միանում եմ ես և ասեմ, որ Տիկին Աբգարյան, ճիշտ եք ասում, պիտի Երևանը Երևանից առաջ լինի և արդեն մարդիկ որպես պատվավոր քաղաքացի մասնակցեն, ոչ թե անստի դառնան պատվավոր քաղաքացի, նստեն սպասեն մինչև եկող տարի գա, որ իրանք այդ կոչումը որպես այդպիսին բերկրանք ապրեն այդ ամեն ինչի։ Ես հաջորդիմ իմ ելույթներին նույնպես, որպեսզի ժամանակը չտանեմ, հատիկ-հատիկ պիտի ասեմ պատվավոր քաղաքացիները ինչով պիտի զբաղվեն։ Շնորհակալություն։